So how do we know? Որ տեղից գիտենք, որ Աստված աննկարագրելի է, իրական անուման հնար է նրան նկարագրել, այս տուրը կոչվում է աննկարագրելին, ոչ թե նրա համար, որ Քրիսը համանուն երգ է գրել, այլ աննկարագրելի է, որովհետև երգը նույնպես խոսում է Աստծո մասին, որն իրապես աննկարագրելի է, աշխարում չկան նման խոսքեր. What is up with you people, by the way? Դե ինչ է եղել ձեզ հետ այսօր, ճչանները պարող սերունդ երգից, դուք ինձ դուր եք գալիս, այո, ով էլ լինեք. But we are here tonight to Մենք հավաքվել ենք այստեղ երկրպագելու համար, սա հրաշալի միտք է, Աստված աննկարագրելի է, գարցնեք, թե որտեղից այդ գիտեմ, պատասխանելու համար բավարար է ուշ երեկոյան դուրս գալ փողոց և տեսնել երկինքը, նայելով երկնքին անմիջապես կհասկանաս, որ Աստված, որին այսօր պաշտում ենք, երազանցում է մեր ամենաերևակայելի երազանքները, Աստվածաշունչն ասում է երկինքներն աստծո փառքն են պատմում, դրանք ուղղակի փայլ փլող աստղիկներ չեն, նրանք բոլորի տեսադաշտում են, նրանք աղաղակում են մեզ ներքև և ասում բոլորին, ովքեր նայում են իրենց, Աստված զարմանահրաշ է, նա աննկարագրելի է, նա անըմբռնելի է, ավելին քան կարելի է պատկերացնել, նա ավելին է քան ամենամեծ աղոթքը կամ ամենամեծ հավատքը, Աստված զարմանահրաշ է, ուղղակի նայեք վերև, Աստվածաշունչն ասում է երկինքները պատմում են Աստծո փառքը և հաստատությունը իմացնում է նրա ձեռքի գործերը, օրը օրին խոսք է բխում և գիշերը գիշերին գիտություն է ցույց տալիս. And they're telling us tonight, Եվ աստղերը հուշում են մեզ չմոռանալ Աստծո մասին, մեծարել նրան արժանվույն, որովհետև նա մեծ է, նա վեր է իր մասին ունեցած մեր բոլոր մտքերից և պատկերացումներից, աստղերը ինչպես գովազդային վահանակ ամեն օր նույնն են կրկնում մեզ համար, Աստվածաշունչը սքանչելի է իր պարզությամբ, ես սիրում եմ այն, սիրում եմ նաև գիտությունը, բայց Աստվածաշունչն ասում է, սկզբում, Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, ես սիրում եմ այս խոսքը, ոմանք համարում են, թե սկզբում պայթյուն է եղել, ես դեմ չեմ այդ գաղափարին, երբ Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, հավանաբար ոչ թե մի թույլ պայթյուն եղավ, այլ երբ Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, այն բավականին մեծ պայթյուն է, Եվ այս ոչ թե, այս ոչ թե գիտությանը դեմ է, չէ, որ մենք բոլորս գնում ենք նույն ճանապարով, բոլորս էլ փորձում ենք հասկանալ արարչագործության գաղտնիքը, Աստվածաշունչն ասում է, Աստված ասաց, լույս լինի, և լույս եղավ, դե իհարկե Աստված ինչ ուզում է, այն ստանում է, և եթե նա լույս ցանկացավ, լույս եղավ, և սկսեց տիեզերքը գոյանալ, իսկ տիեզերքն ահռելի է, անգամ պատկերացում չունենք, թե որքան մեծ է այն, մենք միշտ խոսում ենք հայտնված տիեզերքի մասին, դեռ չենք ստեղծել այնպիսի աստղադիտակ, որ կարողանանք տեսնել ողջ տիեզերքը, ամեն անգամ ստեղծելով նախորդից ավելի հզոր աստղադիտակ նորից ապշում ենք, որովհետև հայտնաբերում ենք ավելին, քան պատկերացնում էին, հայտնաբերում ենք նոր բաներ, որ մինչ այդ երբեք չէինք տեսել, իսկ Աստված ծիծաղում է, դե ինչ, շնորհավորում եմ, այդ ամենն է, ինչին ընդունակ եք, ավելի հզոր մի բան կառուցեք և նորից եկեք, ես ցույց կտամ եւս ինչ-որ նոր բաներ, նա միգուցե մտածում է ինքն իրեն, դե շարժվեք, աշխատեք արագ, ձեր աստղադիտակները սարքեք, ես ձեզ այնպիսին ցույց կտամ, որ ձեր մտքով էլ չի անցել, գիտնականները շփոթության մեջ են, նրանց մի հարց է տանջում, տիեզերքում, այլ մոլորակներում նույնպես պետք է կյանք լինի, ահա նրանց փաստարկներից մեկը, եթե տիեզերքը հանդիսանում է միայն իմ և ձեր տունը, ապա պարզ է, որ այն չափազանց մեծ է, ես նույնպես համաձայն եմ, միայն մեր ապրելու համար տիեզերքն իրապես շատ մեծ է, իսկ եթե տիեզերքի գլխավոր նպատակը ինձ ու ձեզ համար տուն լինելը չէ, ինչ կասեք, եթե նրա գլխավոր նպատակը արարչի գեղեցկությունը, աժարչի զորությունը, նրա փառքը և մեծությունը ցուցադրելն է, այդ ժամանակ տիեզերքն այլևս շատ մեծ չի թվում, նրա չափսերն այն է, ինչ պահանջվում է, երբ Աստծո շուրթերից հնչեց լույս լինի, երբեմն մարդիկ առանց մտածելու ասում են, կցանկանայի առաջագործության ժամանակ Աստծո կողքին լինել, դժվար թե այն ձեզ հաճելի լիներ, հատկապես այն պահին, երբ նա ասաց լույս լինի, երբ նա բացեց իր շուրթերը, լույսն Աստծո բերանից ժայթքեց 300,000 կիլոմետր վայրկյան արագությամբ, այսպիսին է լույսի արագությունը, սա նրանց համար, ովքեր մոռացել են դպրոցում սովորածը, լույսը վարկյանում տարածվում է 300,000 կիլոմետր, մի գուցե մտացես, այ քեզ բան, այն արագ է, քան մենք եկանք այստեղ վճարովի չեպ ընթացով, այ քեզ արագություն, բացարձակ ճիշտ է, լույսի արագությունը մեկ վարկյանում երկրի շուրջ բոլոր կարող է պտույտ գործել 7 անգամ, այսինքն շատ արագ, ահա թե ինչ արագությամբ լույսը դուրս եկավ Աստծո բերանից, այդ պահին չէիք ցանկանա կանգնել նրա կողքին, որովհետև երբ նա բացեց իր բերանը, այնտեղից ժայթքեց լույսը, լուսապայլ փառքը, որի նմանը երբեք
ոչ տեսել են, ոչ պատկերացրել եւ այնպիսի արագությամբ որ չեն կարող երևակայել եւ նրա խոսքով տիեզերքը փայլեց։ Աստվածաշունչն ասում է՝ Տիրոջ խոսքով երկինքը ստեղծվեց եւ նրա բերանի հոգով բոլոր աստղերը։ Տիեզերքում մենք գտնվում ենք Ցիրկաթին գալակտիկայում։ Ահա թե որտեղ ենք ապրում, ձեզանից ինչ որ մեկը գուցե մտածում է թե ապրում է Այգեստանի փողոցի վրա, ոչ, դուք ապրում եք Ցիրկաթին գալակտիկայում։ Դա ձեր շրջանն է Տիեզերքում, Վիթխարի Տիեզերքում, որի չափման համար մենք օգտագործում ենք լուսային տարի կոչվող չափը։ Ինչ է լուսային տարին։ Դա այն տարածությունն է, որ լույսն անցնում է 1 երկրային տարում, եւ լույսը վարկյանում անցնում է 300 000 կիլոմետր, նման արագությամբ այն 1 տարում անցնում է 9.5 տրիլիոն կիլոմետր։ Ահա այդպիսի մի չափման միավոր կամ հիմնական չափումներից մեկը, որ գործածում ենք Աստծո ստեղծած Տիեզերքի չափման համար։ Ահա թե ինչ վիթխարի այն, Տիեզերքում չափման համար սանտիմետրերը կամ դեցիմետրերը պիտանի չեն, մետրերը կամ կիլոմետրերը նույնպես ոչինչ չեն կարող օգնել, որպեսզի ինչ որ բան չափենք Աստծո Տիեզերքում, դուք կարիք ունենաք մի քանոնի, որի երկարությունը 9.5 տրիլիոն կիլոմետր է։ Եվ ահա Տիեզերքի մեր մասնիկը, Ցիրկաթինը սկսեց իր գոյությունը, Ցիրկաթինը կազմված է միլիարդավոր աստղերից։ Ես ասում եմ միայն մեր գալակտիկայի մասին, միայն մեկ Ցիրկաթինի մասին, ոչ հարյուրներ, ոչ միլիոններ կամ 100 միլիոններ, մի գալակտիկայում գտնվում են միլիարդավոր աստղեր։ Գիտնականներ ասում են, որ Տիեզերքում հարյուրավոր միլիարդների են հասնում գալակտիկաները։ Դուք տեսնում եք մեր տան լուսանկարը, Ցիրկաթին գալակտիկան։ Եթե մենք մոտիկից նայենք, ինչ որ զարմանալի բան կտեսնենք։ Այս լուսանկարում խոշոր պլանով պատկերված է մեր աստղակազմության ստորաբաժանումը։ Այն նկարահանել է իմ ընկեր եւ աստղագնաց Դավիթ Բլոկը հարավային Աֆրիկայի Յոհանեսբուրգի համալսարանից։ Մի քանի ամիս առաջ նա մեզ պատմում էր այն մասին, որ եթե մենք ուզենայինք հաշվել Ցիրկաթնի միլիարդավոր աստղերը վարկյանում 1 աստղ արագությամբ, սկսելով որ աստղից կցանկանայիք սկսել, եկեք սկսենք այստեղից, հենց այնտեղից, որ հասնում է ձեռքս։ Եկեք սկսենք հաշվել 1, 2, 3, 4, 5, կարծում եմ այն 1 աստղ է, բայց այստեղից ինձ 2 աստղ է երևում, 7, 8, 9, 10, 11, ետ գնանք այստեղ, 12, մի գուցե ասես, խնդրում եմ մի հաշվիր բոլորը։ Եվ եթե հաշվենք մեր ստորաբաժանումում եղած բոլոր աստղերը վարկյանում 1 հատ, մեզ 2500 տարի անհրաժեշտ միայն Ցիրկաթին գալակտիկայի աստղերը հաշվելու համար։ Եվ Աստված ասում է իր մասին. Ուզում եք իմանալ, ինչպես է Տիեզերքը մեզ ասում, որ Աստված մեծ է։ Եսայա մարգարեի միջոցով Աստված ասում է. ուրեմն ում եք ինձ նմանեցնում, որ ես նման լինեմ։ Ասում եմ իակ Սուրբը, վեր բարձրացրեք ձեր աչքերը եւ նայեք, ով է ստեղծել սրանց։ Եվ միանգամից տալիս է պատասխանը, նրանց զորքերը թվով հանողը, որ նրանց ամենին կանչում է անունով, մեծ իշխանությամբ եւ սաստիկ զորությամբ, եւ մեկը չի կորչի։ Այսօր մեզ համար շատ կարևոր է հասկանալ նրա մասշտաբը։ Նա այնպիսին չէ, ինչպիսին մենք ենք, նրա ուղեղը մեր ուղեղի նման չէ։ Նա ընդհանրապես այնպես չի մտածում, ինչպես մենք։ Նա գործում է այնպիսի մասշտաբով, որ անգամ չենք կարող պատկերացնել։ Նա մեծ է, քան այն ամենը, ինչ երբևէ տեսել ենք մեր կյանքում։ Նա շատ մեծ է։ Բայց այսօր եկինքները մեզ ասում են էլի ինչ-որ բանի մասին։ Նրանք ասում են ոչ միայն այն մասին, որ Աստված շատ մեծ է, այլ այն մասին, որ մենք շատ փոքր ենք։ Okay, what was that? God got amen. Ինչ եղավ? Աստված արժանացավ ամենի եւ ծափողջությունների իր վերության համար, իսկ մենք ջղային թեթև ծիծաղի մեր այդքան շատ փոքր լինելու համար։ That means a lot more when it comes to Իհարկե լավ է, երբ նման ռեակցիան լինում է ֆրազն արտահայտելուց անմիջապես հետո։ But I'll give partial credit for that. Բայց ես այն ձեր հաշվին կգրանցեմ։ If you want to get a glimpse of it, here's a composite shot. Այժմ առաջարկում եմ դիտել Ցիրկաթնի այս կոմպոզիցիոն պատկերը։
այս պատկերը ստանալու համար 100 հազարավոր լուսանկարներ են օգտագործել։ Մեզ դեռևս չի հաջողվել դուրս գալ ցիրկադնի սահմաններից, բայց ԱՄՆ գիտությունների ազգային ակադեմիան համոզված է, որ այն այսպիսի տեսք ունի. շերտավոր միջուկը, շերտավոր գալարաձև գալակտիկան, երի դուք հիանում եք, հիասքան չէ, տրամագիծը 100 հազար լուսային տարի, եթե ցանկություն լինի հարևանին այցելելու գալակտիկայի մյուս կողմում, մեզանից կպահանջվի 300 հազար կիլոմետր վարկյան արագությամբ գնալ 100 հազար տարի մեր շրջանիկում, որը կոչվում է ցիրկադին, դուք կհարցնեք, իսկ որտեղ ենք մենք, ես ուզում եմ գտնել մեր տեղը, հավանաբար մենք այնտեղ կենտրոնում ենք, ես գիտեմ, մոտավորապես այստեղ ուղի կենտրոնում, ոչ, մենք անգամ կենտրոնում չենք մեր սեփական ստորաբաժանման մեջ, այն իմ ու քո մասին չէ, մենք չենք ապրում մեր ստորաբաժանման կենտրոնում, և դուք չեք էլ ցանկանա, որովհետև կենտրոնում շատ զարհուրելի է, կհարցնեք, որտեղ ենք մենք ապրում, ինչ-որ տեղ ճյուղերում, դուք այնտեղ էլ չեք ցանկանա ապրել, որովհետև այստեղ էլ շատ վտանգավոր գոտի է, մենք ապրում ենք գալարների միջև ընկած փոքրիկ միջակայքում, մենք ապրում ենք մոտավորապես այստեղ։ Մի գուցե նայում ես ու մտածում, ինչ-որ ինձ չեմ տեսնում։ Ոչ, որովհետև մենք անգամ չենք կարող մեր տեղը նշել այս դիագրամում, որպեսզի ցույց տանք մեր արեգակնային համակարգի չափսը։ Դուք գիտեք, դա մեր փոքրիկ փակ պարկն է մեր գալակտիկայում, անգամ մեր գալակտիկայի դիագրամում արեգակնային համակարգը չենք կարող ցույց տալ այնպես, որ տեսանելի լինի։ Նա չափազանց փոքրիկ է ցիրկադնի հետ համեմատած։ Մեր արեգակնային համակարգը 10 դրամանոցի չափս ունենա, իսկ ցիրկադինը հյուսիսային Ամերիկայի մայրցամաքի։ Այսինքն մեր արեգակնային համակարգը 10 դրամանոց է հյուսիսային Ամերիկայի մայրցամաքի մեջ, այնպես որ մենք այնքան էլ կշիռ չունենք անգամ մեր ցիրկադին գալակտիկայում։ Եվ այնտեղ ինչ-որ կետում գտնվում է մի աստղ, մեկը միլիարդավոր աստղերի մեջ, ոչ ամենամեծերից, ոչ ամենապայծառներից, ուղղակի մեկը միլիարդներից, մենք նրան կոչում ենք Արև, իսկ նրա շուրջ պտտվում են մի քանի գնդեր, նրանցից մեկը կոչվում է Երկիր, և այն մեր տունն է։ Այս մենք ենք։ This particular image came from Apollo 17. Սա լուսանկարվել է Ապոլոն 17-ից։ Իմ եւ ինձանից ավակ տարիքայինների համար նշանակալից այդ օրը, հիշում եք, երբ առաջին անգամ ընդունակ երանգ բարձրանալ մեր մոլորակից։ Let's hear for old people. Եկեք ողջունենք նրանց, ովքեր հիշում են։ Some of you young people are like, oh yeah, that's it. Երիտասարդներ, դուք մտածում եք, դե դա Երկիրն է, ես արդեն այն տեսել եմ, բայց երբ մենք առաջին անգամ այն տեսանք, բացականչեցինք, օհ, նայում էինք ինքներս մեզ, այն սքանչելի էր։ Այս լուսանկարում կոնկրետ դուք տեսնում եք Աֆրիկան, իհարկե, եթե հիշում եք աշխարհագրությունը։ Աֆրիկայի ամենահարավային մասը գրեթե կենտրոնում է, ամպերը բարի հուսո հրվանդանի վրա են։ Վերևի ձախ անկյունում Սահարայի անապատն է, ամբերի տարածքները։ Վերևի աջ անկյունում Սինայի թերակղզին և ամենավերևում ձախից միջեր կրական ծովի մի հատված։ Բայց ամենազարմանալին մենք չենք տեսնում պետությունները, չենք տեսնում քաղաքներն ու մարդկանց, մենք չենք տեսնում կարիքը, որ կա երկրի մոլորակում։ Մենք չենք տեսնում աղքատությունը, ցավն ու տառապանքը, մենք չենք տեսնում փառքն ու փայլը, մենք չենք տեսնում բակերն ու մեքենաները, և եթե մի փոքրիկ ետ ես քաշվում, սկսում ես հասկանալ, որ մենք այդքան էլ մեծ չենք։ Մենք գիտենք, որ նա, ով ստեղծեց այս աշխարհը, շատ մեծ է, և հանկարծ այն զգացումն ենք ապրում, որ իսկապես անկումը մեզ հետ շարկատակ խաղաց, և միգուցե մենք այդքան էլ կարևոր չենք, ինչպես մտածում էինք։ Մի գուցե մեր կյանքն այդքան էլ նշանակալի չէ, ինչպես կարծում էինք։ Ինչ շատ են դուր գալիս Նիլ Արմսթրոնգի առաջին լուսնագնացի հետևյալ խոսքերը։ Նա այսպես է ասել. «Հիշում եմ վերադարձի ճանապարհին Ապոլոն 11 տիեզերանավով, հանկարծ հասկացա, որ այդ փոքրիկ, երկնագույն և գեղեցիկ սիսեռահատը մեր երկիր մոլորակն է։ Ես երկարացրեցի ձեռքս և բութ մատով փակեցի մի աչքս, բութս ամբողջությամբ փակել էր մեր մոլորակը»։ Լսեք, թե ինչ ասում հետո։ «Բայց ես
հսկա չզգացինց։ Ես ինձ զգացի շատ, շատ փոքր։ Սաղմոս երկում բացարձակ իրավացի էր, երբ ասում էր, երբ տեսնում եմ քո երկինքը և քո մատների գործը լուսինն ու աստղերը, որ դու հաստատեցիր, ինչ է մարդը, որ դու հիշում ես նրան, և մարդու որդին, որ խնամք է ստանում նրա համար։ In 1977 we launched a spacecraft called Voyager. Մենք բաց թողեցինք Voyager տիեզերանավը, որպեսզի այն լուսանկարի մեր արեգակնային համակարգի մոլորակները։ 13 տարի հետո 1990 թվականին Սուրբ Վալենտինի օրը գիտնականները Voyager-ին հրաման ուղարկեցին, որ մինչ հեռանալը շրջվի եւ մոլորակները, որոնցում եղել էր շարքով, համայնապատկեր լուսանկարի։ Այդ ժամանակ Voyager-ը գտնվում էր երկրից 6 միլիարդ կիլոմետր հեռավորության վրա։ Նրա հեռանալու արագությունը 64,000 կիլոմետր ժամ էր։ Եվ այն շրջվեց ու լուսանկարների շարք կատարեց։ Հասկանալի է, որ անհնար էր մեկ ընդհանուր պլանով լուսանկարել Ուրանը, Նեպտունը, Սատուրնը և մոլորակները, որոնցում նա եղել էր, դրա համար էլ 60 շարք է լուսանկարում։ Եվ սկսում է այդ կադրերն ուղարկել երկիր, յուրաքանչյուր նկարը 640,000 պիքսել, իսկ ինչ է պիքսելը, դրանք փոքրիկ կետիկներ են, որոնցից կազմված է լուսանկարը, 6 միլիարդ կիլոմետր հեռավորությունից յուրաքանչյուր պիքսելի համար պահանջվում է 5.5 ժամ, որ հասնի երկիր։ 60 նկար ամեն մեկը 640,000 պիքսել եւ 5.5 ժամ յուրաքանչյուր պիքսելի համար, որպեսզի հասնի երկիր։ Իսկ դու ասում ես, թե քեզ մոտ տանը ինտերնետը դանդաղ է աշխատում։ Ահա թե կապի խնդիրը իրապես որտեղ է։ Շատ ամիսներ անց լուսանկարները հասան երկիր, եւ երբ այն ստացվեց, աստղագետները ցնցված էին։ Դա շատ հանրային լուսանկար է, որն ինձ նույնպես ցնցել է։ Այդ պատկերը, երբ բոլոր լուսանկարները մեկտեղ հավաքվեցին 6 միլիարդ կիլոմետր հեռավորությունից, այն կոչվում է երկնագույն կետ։ Հավանաբար մտածում եք, կներեք, ես ինչ-որ բան բաց եմ թողել, մենք սպասում էինք սրան այդքան երկար ամիսներ, նման նկարները ես դեն եմ նետում հենց ֆոտոստուդիայում, դուք ասում եք, այստեղ ես մատով փակել եմ օբյեկտիվը, կադրը բանի պետ չէ, կարող եմ ետ վերցնել փողերս, ոչ, դուք կարծեք, այդ ինչ կանաչ և արտագույն շերտագեծեր են, դրանք արևիլ ճառագայթներն են, որոնք արտացոլվում են Voyager-ից, որովհետև արևը չնայած 6.5 միլիարդ կիլոմետր հեռավորությունը հայտնվել է կադրում, և այդպես ստացվել է, որ ճառագայթներից մեկի լույսի ներքո հայտնվել է մի պստլիկ կետիկ, տեսնում եք այս, ահա այն, էժանագին տոմսերով հանդիսատեսների համար ես կմեծացնեմ պատկերը, ահա այն։ Եթե դուք դեռևս չեք գտել, ահա այն, ես ուզում եմ, որ յուրաքանչյուրը տեսնի այն։ Իսկ հիմա վերադառնանք մեր սկզբնական պատկերին։ Սա երկիր մոլորակն է 6 միլիարդ կիլոմետր հեռավորությունից։ Այն պատահաբար հայտնվել է արևային լույսի ճառագայթի մեջ։ Մի հանրաճանաչ տիեզերագնաց նշել է, որ այս մոլորակի վրա բոլոր ապրողները երբևէ անցել են իրենց կյանքը այս պստլիկ երկնագույն կետում, որն անվանել էր Կոշեհատիկը արևային լույսի ճառագայթի մեջ։ I don't know about you, when I first saw it, a shrinking thing. Չգիտեմ դու ինչպես, բայց երբ առաջին անգամ տեսա այս նկարը, զգացի, թե ինչպես է շուրջս ամեն ինչ ինձ սեղմում, եւ այդ պահին ես հասկացա, որ իմ կյանքը մի կետ է պատմության ռադիոլոկատորի վրա, հավիտենական մի աննշան կյանք։ You're making me feel small. Դուք ասես, Լուի, ցանկանում ես, որ մեզ շատ փոքր զգանք։ Ոչ, ես չեմ ուզում, որ դուք ձեզ շատ փոքր զգաք, այլ փորձում եմ օգնել ձեզ հասկանալ, որ դուք շատ փոքր եք։ But it's significant insignificance. Թեև աննշան, բայց նշանակալի։ Չնայած մեր աննշան լինելուն, մենք ճանաչված եւ գնահատված ենք բարձրյալի կողմից։ Նա ուղարկեց մեզ համար
Եվ նա սիրում է մեզ, եւ նա ճանաչում է մեզ, չնայած որ մենք աննշան մարդիկ ենք, որ ապրում ենք այդ պստլիկ կետի վրա, որը լողում է նրա ստեղծած լայնարձակ տիեզերքում։ Նա կարող է յուրաքանչյուր աստղի անունը տալ, որն ինքն է ստեղծել եւ իր տեղում դրել։ Նա կարող է սկսել նաեւ ամենավերջին շարքից, կարող է սկսել հենց քեզանից եւ քեզ կանչելով քո անունով, եւ քեզ կանչել, եւ քեզ քո անունով երկնքի եւ երկրի ամենակարող Արարիչը կարող է տալ յուրաքանչյուրի տանունը, որ գտնվում եք այս վայրում, նա գիտի մեզ եւ ճանաչում է մեզ, նա սիրում է մեզ եւ նա եկավ հրավիրելու մեզ իր հետ կապ ստեղծելու, որը երբեք չի վերջանա։ It's amazing when you think about it. Խորեք այս մասին, թե ինչ հրաշալի է, այն թե նա ինչքան մեծ է եւ այն, որ մենք գիտենք նրան անունով։ Ես ուզում եմ ձեզ հրավիրել միասին ճանապարհորդելու, եթե իհարկե ձեր ուժերը կբավարարեն, եւ ես հավատում եմ, որ կբավարարեն, Հյուստոնը կլինի եզրական ծրագրի կենտրոնը, ամենայն դեպս կենտրոններից մեկը, իսկ ես հրավիրում եմ ձեզ թռիչքի, մեր փոքրիկ երկնագույն կետից թռչենք 150 միլիոն կիլոմետր դեպի արեգակի կողմը, ինչպես որ անվանում ենք նրան։ Մենք չգիտենք, թե Տերն ինչպես է նրան անվանում, բայց մենք անվանում ենք արեգակ։ Դուք այն գիտեք, այն ձեզ տակացնում է տարին բոլոր։ Ինչ հասկանում եք, իդեպ այսօր Հյուստոնում լավ օր է։ Ուսամ, որ հասցրեցիք այն վայելել, ձեզ մոտ Հյուստոնում տարեկան 16 նման օրեր են լինում։ Ուսամ, որ վայելեցիք յուրաքանչյուր րոպեն, մյուսներից ավելին է գնահատում այն, որ այսօր դեպի արեգակը այդ փոթորկող հրեք գունդը ճանապարհորդենք։ Եվ այն ուղղակի մի մեղ ժպտացող դեմք չէ, ինչպես նկարում էինք մանուկ հասակում, արևի ջերմաստիճանը մակերևույթում 5500 ցելսիուս է, այն անբացատրելի զորություն է, այնպես որ կարծես միլիարդավոր միջուկային ռումբ են պայթում միաժամանակ, նրանց լույսը տարածվում է 300 000 կիլոմետր վարքյան արագությամբ, ընդամենը 8 րոպեի ընթացքում արևի ճառագայթները անցնում են 150 միլիոն կիլոմետր արևից հասնում մինչև Քոմաշկին, Հյուստոնում, այստեղ տեղացում, եւ այս ամենը սկիզբ է առել Աստծո բերանից։ Ինչպես կարող ենք մտածել, թե նա ինչ որ մի շիլաշփոթ աստված է, կամ ինչ որ թույլ ու անճար մեկն է, աստված, որին երկրպագում են գլի է կատաղի էներգիայով, նա նախանձավոր եւ ամենակարող եւ սուրբ եւ փառահեղ մեծություն է, նա հզոր է, եւ երբ բացում է իր բերանը, ահա թե ինչ է նա բխեցնում։ Մենք պետք է այսօր այդ հասկանանք, ահա թե ինչպիսի մեկին ենք մենք պաշտում։ Արեգակի տրամագիծը 100 անգամ մեծ է երկրի տրամագծից։ Նայեք այստեղ, եթե չգիտեք ինչպիսին է այդ տարբերությունը, այս կոգնի ձեզ, եւս մեկ անգամ նայեք ձեզ, եւ այդ իսկ պատճառով մենք պետք է այսօր շնորհակալ լինենք Աստծուց, որ գտնվում ենք արևից 150 միլիոն կիլոմետր հեռավորության վրա։ This next image comes to us from the Swedish Solar Institute. Հաջորդ նկարը մեզ է տրամադրվել Շվեդիայի արեգակի ինստիտուտի կողմից, նրանք զբաղվում են արեգակի մակերևույթի ուսումնասիրությամբ, եւ հենց այդ էլ տեսնում ենք այստեղ փոթորկող կրակի տարերքը։ Գիտնականներն ասում են, որպեսզի արեգակնային էներգիայի 1 վարկյանի էներգիան ապահովել, անհրաժեշտ կլինի ԱՄՆ-ի ողջ արդյունաբերության 7 միլիոն տարվա ծախսած էներգիան, եւ դա մեր ծիր կաթնի միլիարդավոր աստղերից ընդամենը մեկն է, որն էլ իր հերթին հանդիսանում է տիեզերքի հարյուրավոր, 100 միլիարդավոր գալակտիկաներից մեկը, որ ստեղծել է Աստված, նա հզոր է։ Եկեք շարունակենք մեր ճանապարհորդությունը եւ վերցնենք մեր չափման միավորը լուսային տարին, դուք հիշում եք, այնպես չէ, 9.5 տրիլիոն կիլոմետր։ Եկեք շարունակենք մեր ճանապարհորդությունը, 150 միլիոն կիլոմետր, դա չնչին մի բան է։ Եկեք շարունակենք մեր զբոսանքը 440 լուսային տարվա հեռավորության վրա, գտնվում է մի սքանչելի համաստեղություն, որը կոչվում է բազմաստեղ։ Ես օրինակի համար վերցրել եմ այն, որովհետև շատ գեղեցիկ է, նաև բազմիցս հիշատակվում է Աստվածաշնչում 5 կտակարանում Հոբի եւ Ամոսի գրքերում։ Հոբը խոսում է Աստծո հետ եւ Աստված փորձում է նրան հիշեցնել, որ ինքն ամենահզորն է, իսկ Հոբն ընդհակառակը նա ասում է Հոբին. Հոբ, կարող ես բազմաստեղը կապերը կապել, եւ Հոբը պատասխանում է ոչ։ Եվ Տերն ասում է այդպես. Աստվածաշնչում մի տեղ այսպես է ասվում, որ Աստված տիեզերքը իր թզով է չափում, ողջ տիեզերքը, մոտավորապես այսպես։ Եկեք շարունակենք մեր ճանապարհը, այստեղ այնքան զարմանալի բաներ կան, մենք կգնանք հազարային լուսային տարի դեպի Վելապուլսան, միայն այստեղ նայեք։ Well, it's probably more than cool. Այս կանչելի է, հրաշալի է, չէ, ավելին է, քան հրաշալի, այն գերընտիր է, չափազանց հետաքրքիր և ցնցողը։ Դու կարծեք, ինչ է պուլսարը, ես չգիտեմ։
Քանի որ մասնագիտությամբ աստղագետ չեմ, աստղի պայթյունը առաջ է բերում գերնոր աստղ, որից հետո այն սեղմվում է լարված մագնիսական դաշտում, սա ծայրաստիճան մագնիսականացված նեյտրոնային աստղ է, նրա կենտրոնը վայրկյանում 11 անգամ թրթռում է եւ այն ահռելի է, այնից շատ է դուր գալիս, նման է աղեղի եւ նրանից արձակվող նետի, նա իրենից ազդանշան է արձակում, այն ոչ միայն գեղեցիկ է մեզանից 1000 լուսային տարի հեռավորության վրա, մենք նրա վրա ենք ուղղել ռադիո աստղադիտակը, միայն այդպես կարող ենք իմանալ, կան արդյոք ինչ-որտեղ մարդիկ, եւ մեր ռադիո աստղադիտակը ուղղելով վելապուլսարի ուղղությամբ, ահա թե ինչ ենք ստացել։ Այսպես է հնչում այդ աստղը։ Այս անում է նա օր ու գիշեր անդադար։ Ես Մորզեի այբուբենը չգիտեմ, բայց հնարավոր այն մեզ այնպիսի հաղորդագրություն է ուղարկում։ Աստված գեր հզոր է, նա շատ մեծ է, նա շատ ավելի մեծ է, քան դուք կարծում եք, Աստված, որին դուք պաշտում եք, շատ մեծ է, նա ամենազորն է, նա ավելին է, քան դուք կարծում եք։ Այն նույնպես փառաբանում է Աստծուն, ոչ ստեղծագործությունն է փառաբանում Աստծուն, վերապուրսարն ասում է, սկսեցինք։ Նորից առաջ եւս 8000 լուսային տարի, այս մարախլապատը կոչվում է ավազի ժամացույց։ Կարծում եմ Աստված այն տեղադրել է այնտեղ գեղեցկության համար։ Սա մեռնող աստղ է։ Այն իրենից տոննաներով գազ է արձակում, որոնք սառչելով այս գեղեցիկ տեսարանն են առաջացնում։ Մեռնող աստղը ձախից կամ աջից չէ, այն ուղիղ աչքի կենտրոնում է։ Եվ դեր երեխայի իմ այրը սիրում էր կրկնել, քեզ կարքին պայիր, որովհետև Աստված ամեն ինչ տեսնում է։ Պարզվեց, որ նա ճիշտ էր։ Աստված ամեն ինչ տեսնում է եւ ամեն ինչ գիտի, եթե նա ձեզ տեսնի ավազի ժամացույցի միջոցով, ապա կտեսնի այսպես կոչված գալարային աչքի միջոցով կամ տիեզերական փոշու ուղակի միջոցով։ Նա բավարար միջոցներ ունի մեզ հետևելու, իսկ հիմա նայեք այստեղ, միայն այն չէ, որ զարմանալի է։ Եկեք հիմա մի վիթխարի թռիչք կատարենք։ Մենք գտնվում ենք ընդամենը 8000 լուսային տարի հեռավորությունում, հիմա գնանք 28 միլիոն լուսային տարի։ Հետո կհաշվենք ճանապարհին 28 միլիոն անգամ 5.5 տրիլիոն։ Կմտածես ծաղրում է ինձ։ Ոչ։ Մենք հայտնաբերենք գալակտիկա, որը կոչվում է Սամբրերո, տիեզերքի ամենահիասքանչներից մեկը։ Կասեք, այո, գեղեցիկ է, կարծես թրջող ափսե լինի, ոչ, նրա լայնությունը 50,000 լուսային տարի է, խորությունը տրիլիոնավոր կիլոմետր է, այն տիեզերքում այնպես է տեղադրված, որ մենք գտնվում ենք նրա էլիպսային հարթության ուղղությունից մի փոքր վեր, եւ 6 աստիճան բարձրությունից այսպիսի գեղեցկություն է։ Կարծեք, ինչ են այնտեղ անում։ Փառաբանում է Աստծուն։ Պատմում է նրա զորության եւ մեծության մասին։ Այն կախված է նրա ստեղծած եզերքում եւ արտացոլում է նրա փառքը եւ պատմում, թե ինչ հրաշագործ է նա։ Մենք գտնվում ենք Հյուստոնում եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այս եւ ուրիշ լուսանկարներ, որ տեսնում ենք այսօր, արված են Հաբլ աստղադիտակով, որի մասին դուք հավանաբար լսել եք։ Հուսամ որ լսել եք, չէ՞ որ դրա համար վճարում եք, այդ ցնցող է, ահա նրա լուսանկարը։ Եթե չեք իմանում, թե ինչի համար եք վճարում, միգուցե մտածում եք սրանով է, որ այդ ամենը ստանում ենք։ Այո, սա մի զարմանալի սարքավորում է։ Այս հատուկ լուսանկարն արվել է 1997 թվին Միսիոն 2 տիեզերանավի բաց թողնելուց անմիջապես հետո։ Հաբլը երկրից հեռու է 565 կիլոմետր, այնպես որ նա մեզ լավ է տեսնում։ Նա մթնոլորտից դուրս է գտնվում եւ լուսանկարներ է ուղարկում, որոնք նախկինում երբեք չենք տեսել։ Ուզում եմ մի դեպք պատմել։ Այս ամառ մենք երիտասարդական ճամբար ունեինք, որտեղ երիտասարդների եւ պատանների հետ եզերքի թեմայով էի խոսում։ Ես մտածում եմ, եթե նրանց հետ ստացվի, ուրեմն ձեզ հետ նույնպես կստացվի։ Եվ նրանց շատ դուր եկան նրանց արձագանքներ։ Օ, այ քեզ բան։ Ինչպես նաեւ պաշտած ջեր պատաններին, իսկ հետո տանը փոստով մի փաթեթ ստացա, այնտեղ մի սկավ առակ Հաբլի լուսանկարներով, ինչպես նաև մի տեսանյութ եւ նամակ, սկսեցի կարդալ եւ այն ինձ շատ ուզեց։ Երբեք այն հրապարակային չեմ կարդացել, բայց այսօր վերցրել եմ ինձ հետ եւ ցանկանում եմ կարդալ այն ձեզ համար։ Խնդրում եմ ներեք, ես հիմա այն ձեզ համար կկարդամ։ Կարևոր չէ, թե դուք ինչ կմտածեք, ես գիտեմ, որ այն հրաշալի է։ Երբեք այն չեմ կարդացել, մարդկանց առաջ եւ ուրիշներին ցույց չեմ տվել։ Նրանում ասվում է, հարգարժան Լուի, շնորհակալ եմ, որ ճամբարի համար ժամանակ տրամադրեցիք։ Նրա երեխաներն այդ ճամբարում էին եղել, հետո շարունակում է. Ես հասկացա, որ դուք աստղագիտություն շատ եք սիրում, հավանաբար ձեզ շատ կհետաքրքրի այս տեսանյութերի հավաքածուն։ Ես եղել եմ Միսիոն 2-ի մասնակիցներից։ Ես նույնպես հատուկ կապ եմ զգում այդ աստղադիտակի հետ, քանի որ այն մեզ համար բացահայտում է առարջի հրաշագործ ստեղծագործությունը։
Մակագրված նրա հավատարիմ ծառա Ջո Թեներ, աչքերիս շավատացի Ջո Թեներ, վերցրեցի համակարգիչը, զբաց արեցի տիեզերագնացությունն էլեկտրոնային կայքը և գրանցեցի նրա անունը, պարզվեց, որ նա տիեզերագնացն է, ես բղավեցի ինձ գրել է տիեզերագնացը, ես նամակ եմ ստացել տիեզերագնացից, դա հրաշալի է, այնպես չէ։ Այդ մարդիկ մեծ գին են վճարում, որպեսի մեզ տան շատ բան այն ամենից, որ մենք հիմա տեսնում ենք և գիտենք։ Այս հաջորդ նկարում մենք տեսնում ենք մարդկանց, որոնք աշխատում են աստղադիտակի վրա։ Նկարը կողքի վրա է, այստեղ էկրանները տարբերվում են։ Սա մակույկի տեսախցիկն է, որում աստղադիտակն ու տիեզերագնացներն են։ Եվ նրանք աշխատում են այդ տիեզերական աստղադիտակ Հաբլի վրա։ Իսկ Ջո Թենները, որն իմ ընկերն է և նամակի հեղինակը գտնվում է հենց կենտրոնում, դուք տեսնում եք նրան աշխատելիս։ Այսօր նա այստեղ է, այս երեկո և ցանկանայի շնորհակալություն հայտնել նրան, որովհետև նա լավ ընկեր է, և խնդրեմ, դուք նույնպես շնորհակալություն հայտնեք նրան։ Հիանալի է։ Մենք նորից կուղևորվենք 28 միլիոն լուսային տարի դեպի Սամբրերո գալակտիկան։ Նրա մոտով անցնելով կհասնենք աստղագիտության սիրելի գալակտիկային, որը կոչվում է Հորձանուտ։ Այն գտնվում է 31 միլիոն լուսային տարի հեռավորության վրա։ Հիմա կհասկանաք, թե այն ինչու է աստղագիտության սիրելին։ Այն գտնվում է ուղիղ մեր երկրի դեմ դիմաց։ Այն անվանում են մեծագույն դիզայնի գալակտիկա, և ես ամբողջապես համաձայն եմ դրա հետ։ Նրանում 100 միլիարդավոր աստղեր կան։ Ոմանք մտածում են 300-ից 500 միլիարդ աստղեր։ Այն կոչվում է Հորձանուտ, որովհետև թվում է, թե այն կարող է քեզ ներս քաշել։ Առաջ կարծում էին, թե այն ներս է քաշում աջ կողմ գտնվում այդ սպիտակ գունդը։ Իսկ ինչ է այդ սպիտակ գունդը, այն ևս մեկ գալակտիկայի, նրա համարն է NGC 5195, իսկ Հորձանուտի համարը NGC 5194։ Սկզբում ենթադրվում էր, որ Հորձանուտը նրան ներս է քաշում, բայց ոչ, նրանք հեռու են մեկը մյուսից։ Նրանց ճանապարհները երբեք չեն հատվի, այնպես որ կարող եք հանգիստ դնել, մի քանի միլիարդ տարի հետո նրանք ուղակի կանցնեն իրար կողքով և կհեռանան տիեզերքի մեջ։ Այդ արկայծող բծերը շատ համահունչ են կորերի հետ, բայց իրականում դրանք աստղեր ձևավորող կատաղի ինկուբատորներ են, այնտեղ հենց հիմա նոր աստղեր են ձևավորվում, նոր աստղեր են ծվում, ինչպես մենք էլ այս երեկո այստեղ պաշտում ենք Աստծուն։ Գիտնականներն ասում են, որ յուրաքանչյուր վայրկյանում նոր աստղ է ծնվում, առաջանում են աստղեր մեր արեգակի մեծության և անգամ ավելի մեծ, և Աստված նրանց յուրաքանչյուրին անուն է տալիս և տեղավորում է իր տիեզերքում։ Բայց ես ուզում եմ ձեզ ավելի հեռու տանել, կարծում եմ դուք ի վիճակի եք շարունակել ճանապարհորդությունը, ես ձեզ այնքան հեռու կտանեմ, որ անգամ չեմ կարող ասել, թե այնտեղ ինչ կտեսնենք, չկան բավարար խոսքեր այն նկարագրելու համար, մենք կգնանք հեռու, հեռու։ Դուք հիմա այդ ամենը կտեսնեք ինքներդ։ Նա է ստեղծել այդ ամենը, ինչը մենք տեսանք այսօր։ Աստվածաշունչն ասում է, որ Աստված Հիսուս Քրիստոսի միջոցով ստեղծեց ամեն ինչ։ Մի ուրիշ տեղ Պողոսն ասում է, նա ստեղծեց ամենը երկնքում և երկրի վրա։ Դուք կմտածեք, այ քեզ շրջադարձ, մենք տեսանք տիեզերքի այդ զարմանահրաշ երևույթները, իսկ հիմա խաչը, այո խաչը, այդ ամենի ստեղծողը հասավ այս երկնագույն կետին, այս անծայրածիր տիեզերքի արարիչը կախված է խաչից, որը հենց ինքն է ստեղծել։ Եվ մենք լսում ենք Պողոսի խոսքերը, որ բազմիցս լսել ենք, բայց այն շատ տեղին է այսօր, Հիսուսը Աստծո կերպարանքն ունենալով հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինելը, այլ իր անձն ունայնացրեց ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման եղավ և մարդու կերպարանքով լինելով։ Ինքը իրեն
խոնարեցրեց, մահվանը հնազանդվեց, անգամ խաչի մահվան, Եվ մենք լսում ենք Սաղմոս 2-ի ձայնը, որը կանչում է հեռավոր անցյալից, եւ մենք գիտենք ինչու, նա ասում է, բարեգութ եւ ողորմած է Տերը, ահա թե ում ենք պաշտում, ահա այն Աստված, որի համար մենք տոնախմբում ենք այս երեկո, Աստված, որը բարեգութ եւ ողորմած է, երկայնամիտ եւ բազմագութ, Նա իսպարչի բարկանա եւ ողջի պահի հավիտյան, նա չի անում մեզ մեր մեղքերի համեմատ եւ չի հատուցում մեզ մեր անօրենությունների համեմատ, Փառք Աստծուն դրա համար, մեզ չի հատուցում այն, ինչին ինքներս ենք արժանացել, նա մեզ չի պատժում իր հանդեպ ունեցած մեր ապստամբ սրտերի համար, բայց լսեք, թե ինչ է նա մեզ ասել, այլ որքան բարձր է երկինքը երկրից, մենք անգամ չգիտենք, թե ուր է հասնում այն, մենք անգամ հնարավորություն չունենք չափելու այդ հեռավորությունը, մենք չգիտենք, թե որտեղ է վերջանում երկինքը, բայց Սաղմոսի հեղինակն ասում է, որքան բարձր է երկինքը երկրից, այնքան մեծ է նրա ողորմությունն իրենից վախեցողների վրա։ Եվ հաջորդ խոսքն ասում է, որքան արևելքն է արևմուտքից հեռու, այնքան հեռացրեց նա մեզանից մեր մեղքերը։ Ես չգիտեմ դու ով ես։ Չգիտեմ ինչ ես արել քո կյանքում, չգիտեմ ինչպիսի կյանք ես ապրել, չգիտեմ ինչպիսի բեռ ես քաշում քո ետևից, ինչպիսի ամոթ կամ սխալներ ունես, ինչպիսի անհաջողություններ ես քաշ տալիս, բայց ես գիտեմ հետևյալը, մոտ 2000 տարի առաջ, մինչ այն, որ կվատնեի քո կյանքը, Հայր Աստված քեզ համար տվեց նրա կյանքը, եւ հիմա այս դահլիճում կախված է Գողգոթայի ստվերը, այդ Հիսուս Քրիստոսի խաչի ստվերն է, նրա շնորհիվ հիմա ազատությունն է այստեղ, ներումն է այստեղ, մաքրությունն է այստեղ, Թարմությունն է այստեղ, լվացումն է այստեղ, որովհետև Հիսուս Քրիստոսն է այստեղ, եւ այդ իսկ պատճառով չկա նախատինք, մեղքի եւ ամոթի հարցը լուծվեց Հիսուս Քրիստոսի խաչի շնորհիվ։ Ահա սա է կոչվում աստղագիտական շնորհք։ I want to show you one last image. Մինչ նրան արձագանքելը կցանկանայի եւս մեկ լուսանկարչից տալ։ Միգուցե ասեք Լուի ինչ լուսանկար կարող է այլևս լինել, ահա սովորթին իմ մեղքերի համար խաչված, ինչ կարող է այլևս լրացնել դրան։ Ուսանողների հետ իմ հանդիպման ժամանակ ցանկանում էի բացարձակ նոր բան գտնել, Հաբլի կայքում փնտրում էի հորձանուտի լուսանկարներից։ Հիշում եք աստղագիտության սիրելիին հորձանուտ գալակտիկան։ Փորձում էի գտնել հորձանուտ բառով, նայում էի լուսանկարների անունները։ Նրանցից մեկը կոչվում էր խաչանման կառուցվածքը հորձանուտի կենտրոնում։ Որոշեցի նայել այն եւ քաշեցի նկարը, երբ տեսա այդ լուսանկարը, քիչ էր մնում աթոռիցս ընկնեի, չէի կարողանում հավատալ աչքերիս, բերանս բաց սառած նայում էի նկարին։ Երկրից 31 միլիոն լուսային տարի հեռու տիեզերական աստղադիտակ Հաբլը տեսնում է այն, ինչը չենք կարող տեսնել մենք, այն դիտել էր հորձանուտի մութ խորքերը եւ ուղարկել մեզ լուսանկարը, ահա թե ինչ է տիեզերագնացությունը մեզ ուղարկում 31 միլիոն լուսային տարի մեզանից հեռու գտնվող հորձանուտ գալակտիկայի հենց կենտրոնական մասից, ահա թե ինչ ենք մենք տեսնում։ Սա խաչանման կառուցվածքն է հորձանուտ գալակտիկայի կենտրոնում։ Ես չեմ փորձի գիտականորեն ապացուցել, որ այն խաչ է, նայեք ինքներդ, այն ինձ հիշեցնում է հայտնության գրքի հեղինակի խոսքերը, որն ասում է, «Եվ Հիսուս Քրիստոսը աշխարհի ստեղծումից առաջ մորթված գառնուկը, Քրիստոսն ամենուր է, նրա շնորհքն ամենուր է, նրա գթասրտությունն այնտեղ է, ուր միգուցե քիչ են սպասում նրան, Աստված ծիծաղեց երկնքում, երբ մենք Հաբլը շրջեցինք անհրաժեշտ ուղությամբ, նա ասաց, «Ահա հիմա տեսեք, այդ ես եմ, այդ շնորհքն է, այդ ողորմությունն է, բարությունն ու ներումն է, ուր էլ լինես Աստված միևնույն է ասում, ես սիրում եմ քեզ»։ Նրա շնորհքն ամենուր է։ Long before
for you. Մինչ քո որոշելը թե ինչ պետք է անես Աստծո հետ։ Շատ ժամանակներ առաջ Աստված որոշեց թե ինչ է մտադրված անել քեզ հետ։ Եվ նա որոշեց ոչ թե քեզ քո մեղքերի համեմատ հատուցել, այլ տալ իր որդուն որպես հատուցում քո մեղքերի։ Նա տվեց քեզ ինքն իրեն և առաջարկեց հավիտենական կյանքը իր մեծ մեծ նախագծում, որտեղ ամենը նրա մասին է։ Դա շնորք և հույս է։ Ես չգիտեմ, թե քանի՞ս եք այսօր կանգնած բարձր սարի գլխին, և միգուցե այս սարը կոչվում է ընկճվածություն, կամ բաժանություն, կամ միայնակություն, միգուցե քեզ անտեղի մեղադրել են կամ առանց մեղքի պատժել, միգուցե դա հիվանդություն է, քաղցկեղ, կամ սնանկացում, կամ մահվան սարսափ, բայց այսօր ես ասում եմ քեզ, որ աշխարհում չկա ոչինչ, որ կարողանա քեզ խլել Աստծո ձեռքերից, որն իր ափերում է պահում ողջ տիեզերքը և այդ ամենի մեջ նաև բոլորիս։ Նրա շնորհքը բավարար մեծ ու զորեղ է, և այն չի թողնի քեզ, և կանցնի քեզ հետ յուրաքանչյուր փորձությունով, կտանի քեզ մինչև վերջ, որ ամեն ինչում սիրես իրեն և ցնցաս իր բարությունով անգամ խավարով անցնելիս։ Դու կարող ես հանձնվել իրեն հենց այսօր։ Մենք դեռ չենք տեսել ամենը, ինչ կցանկանայինք տեսնել Աստծուց, ես դեռ շատ ավելին եմ ուզում տեսնել, բայց այսօր մեր տեսածը բավարար է, որպեսզի անմնացորդ հանձնվենք իրեն մինչև մեր կյանքի վերջը։ Այդ սերը սքանչելի է, այն աստվածային է, այն պահանջում է և արժանի է, այն վերադարձնում է մեր կյանքն ու հոգին և ամենը։ Շնորհակալ եմ քեզանից, Հիսուս Քրիստոս, Որդի Աստծո, Արարիչն ամենի և Փրկիչն աշխարհի։ Շնորհակալ եմ շնորհքիդ համար, որ ունես մեր աննշան արարածներից հանդեպ, որպեսզի փրկես մեզ և վերադարձնես քո ձեռքերի մեջ այսօր և դարեց դար, հավիտյան, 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 ամեն։